Ճիշտնասած ես այդ որոշման մասին ձեզանից լսեցի, որը շատ ցավալի է, քանի որ լինելով գիտատեխնիկական խորհրդի անդամ, մնապապանության մեզ հավոք սրտի ոչ այդ ձևով են տեղյակ պահել, ոչ էլ որպես այդ կենտրոնի, որպես տնօրինություն, որ մենք գոնե իմանայինք ինչ է կատարվում։ Էլ չասած, որ գոնե այդ ժամկետների մասին պետք էր առանձին քննարկում կազմակերպել։ Ես չգիտեմ, ինչից ելնելով է նախարությունը որոշել այդ 8-ից 15 փաստորեն 25-ը, հա, դեկտեմբերի դնել այդ արգելքը, քանի որ ամեն որոշում պետք է հետապնդի, որ այդ գործողությունները լինեն արդյունավետ։ Այդ երկու փաստորեն շաբաթվա մեջ ես չեմ գտնում մոտավորապես երկու շաբաթ այդ արգելքը, որ դա ինչ-որ օգուտ կտա, քանի որ ՍԻԳ-ի այդ ձվադրող վտարը սկսում է կազմավորվել սեպտեմբերի վերջերից հոկտեմբերին, և ձվադրումը շարունակվում է նույնիսկ մինչև հունվարի սկիզբը, և եթե արդեն որսան և պատշաճ պահպանություն չլինի այդ նախաձվադրային վտարին, այսինքն հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին, ապա այս ամսին արդեն այդ երկու շաբաթը քիչ ինչ-որ բան կտա, որ պահպանելու այդ ձվադրող վտարը։ Ճիշտ է, ավելի լավ է, քան ոչինչ, ասած, բայց համենայն դեպս մենք չենք գտնում, որ դա կլինի արդյունավետ, քանի որ մենք առաջարկում ենք, և դա միշտ առաջարկվել է, նույնիսկ նոյեմբերի կեսերից, մոտավորապես ամսի նոյեմբերի 10-ից մինչև հունվարի 10-ը լինի, ու ընդհանրապես տենց էլ արվել է սովետական միության ժամանակներում, երբ որ նա այդ ժամանակահատվածը ընդգրկում է հիմնական այդ ձվադրելու ժամկետները, և դրանով իսկ պահպանում է այդ վտարի մեծ մասը, միայն որոշ մի 5 օր, մի շաբաթ տենց թույլատրել են նոր տարուց առաջ այդ որսը կատարել, դե պարզ է ինչ-ինչ առումներով, թեկուզ դա էլ հիմա ինձ թվում է ակտուալ չի, որովհետև բավականին այլ ձկնատեսակներ կան, որոնք կարող են մեր ամանորյա սեղաններին փոխարինեն այդ ՍԻԳ ձկնատեսակը։ Նենց որ այդ ժամկետները իհարկե մեր կարծիքով արդյունավետ չեն, պետք էր ավելի երկար ժամկետով դնել այդ արգելքը, ընդհանրապես, որը թույլ կտար և ՍԻԳ-ին, և իշխանի բազմացմանը, որտեղ իշխանը, ինչպես գիտեք, այս աշնանային ձմեռային սեզոնին է բազմանում, հանդրինս Գևարքունին, և ավելի վաղ այդ արգելքի սկիզբը թույլ կտար նաև և իշխանի այդ վերարտադրությունը ավելի պատշաճ պայմաններում ընդհանար։ Լավ, իսկ մեր պաշարները ինչքան, ինչ կասեք այդ մասին։ Ուրեմն, շատ լավ է, որ այսօր է այստեղ ունենում այս մանգասուլիսը, քանի որ փաստորեն մի 2-3 օր առաջ մենք վերջացրինք մեր այս հաշվարկները պաշարներին այս տարվա, և ես պետք է նշեմ, որ այս տարի, ինչպես և անցյալ տարի, նկատվում է ավելի բարձր պաշարները, կոնկրետ ՍԻԳ-ի քանակ, քան նախորդ տարիներին, ինչը իհարկե արդյունք ենք համարում այդ 11-12 թվականների բեղուն սերունդի մուտքը, ուրեմն լճի մեջ, այսինքն մենք անցյալ տարի ենք խոսել դրա մասին, որ 13 թվականին մի քանի անգամ բարձացել էր պաշարների քանակը, 8.5-ից 10-ից բարձացել էր, մինչև հասել էր 300-ից ավել 13 թվականին, հիմա 14 թվականին մենք ունենք համարյա նույն քանակները, ընդեղ սխալի տատանման մեջ է մտնում այդ քանակը, բայց կարելի է ասել համարյա նույն քանակն է ինչ-որ 13 թվականին, և դա վաճի, որը հույս է տալիս, որ եթե մենք կարողանանք այս բազմացման շրջանում պատշաճ պահպանություն ապահովել,
սիգի այդ բազմացող վտարին, ապա մենք նույնիսկ կարող է հետագայում եւ աճ ունենալ։ Բայց ցավոք սրտի, ինչպես մենք տեսնում ենք, սիգը բազմացման այդ շրջանում էլ է վաճառվում եւ մենք տեսնում ենք, որ շուկաներում վաճառում են սիգ ձկնկիթով, որը արդեն պատրաստ կլինի ձվադրելու։ Այդ դրա մասին էլ ես ասեցի, որ պետք է պահպանել ոչ միայն այս բազմանալու այդ բուն շրջանը, այլ նաև պահպանել նախաձվադրային վտարի ժամկետները։ Բայց ուրեմն այնտեղ կառացնել է, եղել է 90-200 անգամ ավելացել է։ Ինչ վերաբերում է իշխանին, շատ դժվար է նրա պաշարները գնահատել, ասեմ ինչի, որովհետև պարզ է, որ մեր այս մեթոդները եւ ընդհանրապես աշխարհում այդպես մեթոդներ չկան, որ մեծ ջրամբարներում մալոկների քանակ հաշվեն, այսինքն փոքր ձկնիկների քանակները հաշվեն, իսկ փաստորեն իշխանը չեն թողնում, որ հասնի մեծ, այսինքն նա եթե մի քիչ էլ մեծանում է հենց առաջի տարին, որ պետք է գնա բազմանալու դեպի գետերը, իսկ մեր իշխանի երկու ենթատեսակն էլ, ինչպես գիտեք, բազմանում են գետերում, եւ այդ գետաբերաններում նրանք համարյա թե լիովին որսում են այն պատճառներով, որ առաջինը որսագողություն է կատարում, եւ երկրորդը նրանք փաստորեն հնարավորություն չունեն բազմանալու մեր հիմնական այդ գետերում, որոնք հանդիսանում են բազմացման գետեր իշխանի համար։ Ուրեմն առաջինը չկա, որովհետեւ այնտեղ եթե դուք գետերը գնաք եւ նայեք, կտեսնեք նրանց վիճակը, եւ փոքր հեքերն են ամռան սեզոնին, փաստորեն ջերառը սխալ են, ավելի շատ են վերցնում, քան անհրաժեշտ է, եւ նույնիսկ ամառը չորանում են այդ գետերը։ Հետո գետեր կան, օրինակ ինչպես Կարճախբյուրը, այնտեղ ընդհանրապես այնպես հուն հասկացողություն չկա, որովհետեւ այս ծրված արվակներով գնում է, մի մասը մտնում է տուրբինի մեջ, մի մասը մտնում է մի հատ ինչ-որ ձգնաբուծարանը սարքած դրա մեջ, մնացածը այնպես անտառով ինչ-որ ծրված հոսում է։ Ուզում եմ ասեմ, այդ պայմանները իհարկե անհնարին է բազմացումը, վերարտադրությունը իշխանի այդ պայմաններում։ Եվ նշեմ, որ իշխանը ոչ թե այդ գետի բոլոր հատվածներում կարող է ձվադրել, այլ նա վերին հոսանքներում է ձվադրում, որտեղ աղբյուրի այդ մաքուր ջրերում, իսկ մինչև ընդ է հասնելը բազմաթիվ գյուղերի և քաղաքների միջով է անցնում, և շատ դժվար է պատկերացնել, որ նա վերջապես կհասնի։ Թեկուզ պետք է ասեմ, որ այս տարի մենք որսել ենք փաստորեն մանրաձուկ իշխանի, այսինքն ունենում տեղի ունենում է, բայց շատ քիչ այդ բազմացումը, որը աննշան է եւ չի կարող հանդիսանալ այլ փաստ, որ մենք ունենք բնական վերարտադրություն։